Շնորհակալություն։ Հարգելի խորհրդան, սիրելի քաղաքացիներ, ես կփորձեմ ելույթս մեծապես նվիրել իսկապես կառավարության հաշվետվության գոնե թեմայի շրջանակներին և ահա հայտարարել, որ մենք քննարկում ենք Հայաստանի ամենամահաբեր տարվա հաշվետվությունը։ Մենք այս անցած տարում ունեցանք 4000 զոհեր, մոտավորապես պատերազմում անհետ կորածներ, կորոնավարակից մահացած 2823 և պլյուս 684 քաղաքացիներ։ Իհարկե շատ ծանր տարի էր և հասկանալի է, որ շատ պլաններ չէին կարող իրագործվել, պայմանավորված մի շարք օբյեկտիվ հանգամանքներով։ Բայց այնուամենայնիվ ես կուզենայի գոնե մեր կառավարության ներկայացուցիչների ելույթներում լսեինք ծրագրի հաշվետվության մասով ներդրումային կոնկրետ ծրագրերից, թե ինչ ներդրումային ծրագրեր կային, որոնք կոնկրետ ինչ խոչընդոտների արդյունքում չեն կարողացել իրականություն դառնալ և ինչ ենք մենք անում, որպեսզի ներդրումային իսկապես հոսքերը շարունակեն մեր երկիր, որովհետև այսպես հավերժ ինքնաբավարարման, ինքնաբավության ցիկլի մեջ մնալով մենք չենք կարողանալու հեռու գնալ կամ զարգացման տեմպ ապահովել։ Ես բարձրաձայնեցի տարբեր հարցերի միջոցով մի շարք խնդիրներ կապված իմ ընտրատարածքի հետ, Գեղարքունիքի մարզի, և ի պատասխան իմ հարցին վարչապետը հայտարարեց, որ պատերազմից հետո կառավարությունը հասկացել է, որ Վարդենիսի հիվանդանոցը չպետք է միավորվի Զին հոսպիտալի հետ, և հետևաբար կմնա առանձին քաղաքացիական հիվանդանոց, կզարգանա ներդրումներ իրականացվեն։ Ես չգիտեմ, թերևս վարչապետին ճիշտ չեն զեկուցել կամ այլ պատճառ կար, այնուամենայնիվ ես ուզում եմ տեղեկացնել, որ Վարդենիսի հիվանդանոցի միավորման հարցը լուծվել է մինչ պատերազմը, այսինքն մինչև պատերազմը արդեն գնում էին քաղաքացիական հիվանդանոց ունենալու ճանապարով, բայց նույնիսկ այդ ժամանակ որևէ քայլ չի իրականացվել կառավարության կողմից, և մինչև հիմա Վարդենիսի հիվանդանոցը չունի ոչ ջեռուցում, ոչ տեխնիկական պայմաններ, ոչ բժշկական անձնակազմ է համալրվում, այսինքն մեծապես Վարդենիսը մեծ հաշվով չունի հիվանդանոց։ Շատ հարցեր կան, որոնք իսկապես մնացին չպատասխանված կամ կիսապատասխանների մակարդակում։ Մասնավորապես մենք մեր մարզում ունենք քանդված դպրոցներ վթարային վիճակում, բայց այստեղ մենք չլսեցինք առարկայական դրանց հետաձգման մասով, ինչ քայլեր են իրականացվելու, այսինքն եթե հետաձգվել են այդ աշխատանքների իրականացումը, մենք երբենք ունենալու պատասխանները կամ երբենք ունենալու հետաձգված պլանների իրագործում։ Մենք չունենք նաև ուսուցիչներ, ուսուցչական կազմը չի համալրվում և շատ հաճախ 4-րդ, 5-րդ, 6-րդ դասանի երեխաներ միասին նստում են նույն դասին։ Նույն վիճակն է նաև բժշկական ասպարեզում։ Մենք բժիշկների պակաս ունենք մարզերում և կառավարության ծրագրում ես չտեսա այս կոնկրետ խնդրի լուծման ուղղությամբ իրականացված քայլերի, կոնե ձգտումների մասին բարձրաձայնումներ։ Առողջապահական ամենակարևոր կյանքի իրավունքից օգտվելու մարզային բնակիչները շատ հնարավորություններ չունեն։ Ես հետևողականորեն իմ պատգամավորական գործունեության ընթացքում բարձրաձայնել եմ Սևանի ափամերձ տարածքներում գտնվող բնակարանների վկայականների հարցը։ Մարդիկ 20-30 տարի տան վկայական չունեն, օդում են ապրում իրավաբանորեն։ Այս հարցը թվում էր, թե լուծում է ստանալու, մոտ էինք լուծմանը, այս հարցն էլ հետաձգվեց ու չգիտեմ ինչքան, ու էլի ես պատասխան չունեմ, թե երբ կլուծվի այդքան մարդկանց հարցը, խոսքը մի քանի 100 կամ երբեմն 1000-ի հասնող թվերի մասին է խոսքը, այդքան տուն չունի վկայական։ Ջրածածկեն լինելու Սևանի բարձացման հետևանքով մի շարք բնակավայրեր, ավտոճանապարհներ, որոնց մասով ևս ես փութաջանություն չեմ նկատում կառավարության գործողություններում։ Ահազանգեր ստացա այսօր արդեն մարտունու կոնկրետ բազմաբնական շենքերի տանիքների հետ կապված, որ էլի ծրագրերը հետաձգվում են և չեն նորոգվում և տանիքները գտնվում են մեղմ ասած անմխիթար վիճակում։ Ճամբարակում, Սևանում զարգացման քաղաքացիների զբաղվածության հարցերը շարունակում են մնալ մտահոգիչ։ Գավառում շարունակում է աշխատատեղերի սովը։ Եվ կոնկրետ ուղղվածությամբ ես չեմ տեսնում կառավարության կոնկրետ քայլերը։
Եվ այս ամենին զուգահեռ մենք տեսնում ենք միայն դեռևս այստեղ նախընտրական տրամադրություններ, քաղաքական հայտարարություններ, նոր հայտեր քաղաքականության մեջ նոր ձևով ներգրավելու կամ նոր գործիքակազմով կամ նոր կարգավիճակով քաղաքական գործունեություն ծավալելու, բայց այնուամենայնիվ ես ուզում եմ արձանագրել, որ կառավարության ծրագիրը, ես կառավարության ծրագրի հաշվետվությունը մի քիչ այլ կերպ էի պատկերացնում այդ քննարկումը եւ այլ շեշտադրումներով, ավելի առարկայական եւ Հայաստանի քաղաքացիների կյանքին վերաբերվող ոլորտային խնդիրների քննարկումներ, ինչը մեծապես մեզ չհաջողվեց կամ հաջողվեց մեծ հաշվով կիսով չափ։ Եվ վերջում ուզում եմ ասել, որ երբ հնչում է տեսակետ, որ պարտությունը մերն է, ես ուզում եմ ասել, որ այո, պարտությունը առաջին հերթին ձերն է, բայց պարտությունը նաև բոլորինս է։ Եվ եթե պարտությունը ձերն է, ապա ակնհայտորեն զոհերը մերն են։ Եվ կոնկրետ իմ դեպքում ես ունեմ բարեկամներ, ովքեր որքար վաճառում զոհվել են, ու ես հիմա մարդկայնորեն խնդիր ունեմ իրենց հետ հարաբերվելու, որովհետև մենք քարվաճառը հանձնել ենք։ Պարտությունը ձերն է, բայց մենք ունենք տարածքային կորուստներ եւ տարածքային կորուստների կոնկրետ հետևանքները մենք ենք տեսնում, մեր մաշկի վրա ենք զգում, սահմանամերջ շրջաններ դարձած բնակավայրերի բնակիչներն են զգում տարածքային կորուստները։ Պարտությունը ձերն է, բայց առաջին գծում ապրող եւ սահմանամերջ շրջանում գիշերող քաղաքացիները զգում են անվտանգության կոնկրետ խրթիր, այսինքն անվտանգության հարցը մերն է եւ մեր երեխաներն են կարողանում կամ չեն կարողանում մեծապես ազատ եւ անվտանգ շրջել Հայաստանի մի շարք բնակավայրերում, որովհետեւ մենք չունենք կահավորված խրամատներ, մենք չունենք կահավորված առաջնագիծ, մենք չունենք թշնամուն դիմակայելու համար անհրաժեշտ այն բոլոր պայմանները, որը որ գոնե նախկինում տեսանելի երևում էր, թե ինչ ունեինք, բայց հիմա մենք չունենք։ Մեր մոտ հախուռն առաջնագիծ է ձևավորվել, մեր զինվորների արտահագուստը, հանդերձանքը մեծապես զիջում է մեր թշնամուն, նրանց հանդերձանքը, երբ որ համեմատում ենք մեր զինվորների հանդերձանքի հետ, մենք ունենք մաշված հագուստ։ Եվ չասեք, ինչու ենք բարձրաձայնում ամբիոնից այս մասին թշնամին կիմանա, որովհետև թշնամին ուղիղ մի քանի մետր հեռավորության վրա տեսնում, դիտարկում եւ խորը ուսումնասիրում է մեր զինված ուժերի վիճակը, եւ մեր անվտանգային համակարգը իրենք մեզնից լավ գիտեն։ Եվ այստեղ պետք չէ որևէ բան փորձել վերագրել, թե ինչու ենք մենք մեր բանակի թուլությունների մասին խոսում։ Եվ հիմա մեր մեջքը ուղղելու փոխարեն, ըստ այցան պատերազմից անցել է 5 ամիս, մենք, ես չեմ տեսնում այդ փութաջանությունը, չեմ տեսնում այդ արագաշարժ վերաբերմունքը եւ գործողությունները, որ կարողանանք մեր մեջքը ուղղել եւ տարածաշրջանային մարտահրավերներին դիմակայել։ Մի խոսքով, մեծ հաշվով, եթե շարունակեմ նույն հռետորաբանությամբ, պարտությունը ձերն է, հետևանքները մերն են, մերը, քաղաքացիներին։ Շնորհակալություն։